Հետաքրքիր է, ինչ կարծիք կունենար լուսահոգի բարերար Հրանտ Վարդանյանը, եթե իմանար, որ իր կառուցած եկեղեցում կեղծ պատարագ է մատուցվում։ Նիկոլ Փաշինյանն այս կիրակի աղոթում էր Մասիսի Սուրբ Թադեոս եկեղեցում։ Փաշինյանի դեպքում ճիշտ է օգտագործել կեղծ պատարագ եզրույթը, որովհետև կեղծ է այն պատարագը, որի ժամանակ չի հնչում ամենայն հայոց կաթողիկոսի անունը։ Իսկ Փաշինյանի մասնակցած պատարագները հենց այդպիսին են։ Իսկ ո՞վ է կառուցել Մասիսի Սուրբ Թադեոս եկեղեցին։ Շինարարական աշխատանքները սկսվել են 2003 թվականին բարերար Հրանտ Վարդանյանի նախաձեռնությամբ և ֆինանսավորմամբ։ 2015 թվականին եկեղեցու կառուցումն ավարտին են հասցրել նրա որդիները՝ Միքայել և Կարեն Վարդանյանները։ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ կառուցված այս եկեղեցին կոչվել է Սուրբ Թադեոս առաքյալի անունով։ Սուրբ Թադեոս եկեղեցու ճարտարապետներն են Արթուր և Անահիտ Թարխանյանները։